lipstick on when I get off, did you? You're cold. Chichi, make good, make good. In under the ring, a kind and kill it. But this is not pitching, it's doing a bit. Hello? Hi, Nick, to stay a Sarajev. Who's a message then? It's thank you. Փորձեցիր չկանգնեցինք։ Ստե չէ, մենյանից մտա չեմ, բայց հետո։ Նույնիսկ չէ, սի չէ։ Էս այլ է խեք։ Չէ, մյուսնա։ Հա, չէ, ստե չէ, ստե չի դեմ ինձ, այն մեկը որ դեկայնակ։ In 1000 feet, turn left onto La Costa Avenue. Հա։ Ah, Carlos. Carlos, once I sell a lift, I'll cheat a lift. What cheat a lift? Shoot him at a drink one second. But first, it's canals in of honey, canals it? Sure, I'll tell you, man. Turn left onto La Costa Avenue. Ulek, can you? San Diego, I'm going to get you next year. Shots, see you in China, partner. Lar to the Sahara. Inchasano. Who's she going to spend on? Kaura Gaswara. Չէ, հա, նա նա այդ խոսացի, մի քսարաց։ Հա։ Այդ դավ ուղիմ եմ։ Ասմա պաքերին։ Եվան ասմա քերին։ Ուրա, եվա։ Նա նույն ասմես նա նույն հետ խոսացի ասմա քերին։ Հա։ Քերին ես ուզում, կարո տել ես քերի։ Սանգենք խոսաց քերի հետ։ Հա։ Հա, կզանգենք ես աշտ։ Հազվալ տել էր խեքե։ Լավ էլ լավ թութութու Turn left, then make a U-turn. In 600 feet, turn left. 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 In a quarter mile, make a U-turn. Տունը հացկա թարմ։ Հա, ոչ չէ։ Ատե հավ մավ հանի գրիլ առակ երելի դու քեզ համար։ Ինչ է։ Հա, հանի օրգանական հավեր կա, գրիլ առակ ես համար կեր։ Հա, լավ ակա դրի դանեք եմ։ Հա, դե լավ։ Հա, լավ։ Արտուրի հետ խոսել ես։ Turn left. Ինչ ես նկարում։ Չակոր են շիկորը արդեն չգիտեմ։ Սերախան անգեն այն չէ։ Ոնչ աստեղ բան չկա խնը նկարում։ Ծառեր եմ նկարում։ Այս կրեմ բնությունը։ Հելը նոր են հաց կերի։ In 1000 feet, turn left. Անջատի հայս քուրոյին։ Հա, ցիկաստուր անջատեմ, համել գավաննա, դուր անջատի դստո։